Մենք պիտի փորձենք բոլոր հնարավոր ռեսուրսները օգտագործել, որովհետև ամեն օր տղաների Եվրոպայում շուտով ֆիլմ կցուցադրվի Կապը Խավիարի հետ, այդպես եվրոպացիների նախաձեռնությամբ։ Ուրեմն դա երկրորդ թե երրորդ, այսպես ասեմ, սերիան է լինելու Խավիար դիպլոմասի, Խավիարային դիվանագիտության, երկու փուլ եղավ, բացահայտվեցին են բոլոր Խավիարակերները, Պեդրո Ագրամունտ, Ջորդի Խուգլա Կոստա, այն մյուսը, որ հիմա Վոլոնտ են, որ հիմա նստած է արդեն Միլանի դատախազությունում։ Այո, այո, եւ ում վրա ենք մենք հույս դնում, եւ երկրորդ սերիայում բացահայտվելու են նոր խավիարակիրները, Աքսել Ֆիշեր եւ այլն գերմանացի պատգամավորներ, որոնք դրեցին իրենց մանդատը, կանանցից մեկն էլ, հա, մի հատ Կատրին կար, ամենատականքը գերմանացի պատգամավոր մահացածների մասին բան չեն ասում, որ մահացավ, այսինքն պիտի շատ աշխատել, բացահայտել Ադրբեջանի բոլոր լոբիստներին, որոնք մեր լոբին, ասեմ, եվրոպական եւ հայ դատա փայլուն աշխատում է, մեր հայ լոբիստները աշխատում են, եւ ես կարծում եմ, որ մեր նորանշանակ դեսպանները, որ փոխվում են, ես չգիտեմ իրենց պոտենցիալը ինչպիսին է լինելու, բայց եթե իրենք շարունակեն նախկինի նման զբաղվել որևէ երկրում իրենց անձնական բիզնեսով, ասենք բրիլանտի արևտրով կամ չգիտեմ ժամացույցների արևտրով, մենք ունենալու ենք այս ողբերգական վիճակը, ինչ ունեցել ենք երկար տարիներ։